Հիմնարական աշխատանքներ շատ արագ կազմակերպվեցին, կատարվեց վերանորոգման աշխատանքներ թերապևտիկ բաժանմունքում և վերակենդանացման բաժանմունքում, որի արդյունքում 140 մահճակա լանոց բաժանմունքի վերակենդանացման բաժանմունքով ստեղծվեց նախատեսված COVID-19 պացիենտների համար։ Եվ մարտի 11-ին առաջի հիվանդները ընդունվեցին Միքայելյան Վիրաբույժության ինստիտուտ COVID-19-ով։ Ընդունել ենք հիվանդներ, հիմնականում մեզ մոտ ուղեգրվում էին ուղեկցող հիվանդություններ ունեցող պացիենտներ COVID-19-ով։ Բաժանմունքը 107 մահճակալ, այն հետո դարձավ արդեն ավելի մեծ, 15 մահճակալ էլ ավելացրեցինք, 122 մահճակալանոց բաժանմունք էր, պլյուս վերակենդանացման բաժանմունքը, և աշխատել ենք մինչև հունիսի 14-ը ներառյալ, վերջին հիվանդներին դուս են գրել հունիսի 14-ին։ Հիմնականում Միքայելյան Վիրաբույժության ինստիտուտ ընդունում էին այն COVID-19-ով պացիենտները, որոնք ունեն ուղեկցող հիվանդություններ, շատ տարբեր սիրտանոթային համակարգի, աղեստամոքսային համակարգի, նյարդային համակարգի հետ կապված։ 140 պացիենտ ունեցել ենք, որ պարկած լինի COVID-19-ով, մեծ թիմը իհարկե աշխատել է հիվանդների հետ, շատ կազմակերպված աշխատանք է եղել վերակենդանացման բաժանմունքի հետ միասին, մեր թիմը եղել են վարակաբաններ, գաստրոէնտերոլոգներ, թերապևտներ, սրտաբաններ, վիրաբույժներ, համարը բոլոր մասնագետները, դիագնոստիկան, լաբորատոր, ուրեմն ախտորոշման մասնագետները, մեծ թիմը աշխատել է մեզ հիվանդների հետ, որովհետև ինչպես հասկացանք, COVID-19-ով պացիենտները, որոնք որ ուղեգրվում են հիվանդանոց, հիմնական մասը ունեին ուղեկցող հիվանդություններ, և միայն մեկ մասնագետ, երկու մասնագետը շատ քիչ էր, որպեսզի համալիր ծառայություն, բժշկական ծառայություն մատուցեր հիվանդը։ Հունիսի 14-ին վերջի COVID-19-ով հիվանդներին դուս գրեցինք, որից հետո բաժանմունքը նորից վերապրոֆիլավորվեց, և մի մասը դա հիմա թերապևտիկ բաժանմունքն է, շատ տարբեր հիվանդներ են պարկում, և մի մասը հատկացվեց որպես ինֆեկցիոն բաժանմունք։ Մեծ խումբ աշխատել բուժաշխատողների, և ունեցել ենք մեկ դեպք, երբ որ բուժաշխատողը հիվանդացավ COVID-19-ով։ Ուրիշ դեպք բուժքույրերի, բժիշկների և մայրապետերի մեջ վարակվածության չի գրանցվել։